Բացի հարցով եմ ուզում ձեզ հետ խոսալ։ 20 թվին ձեզ հետ հանդիպել եմ։ Հա, եղբայր։ Դեկտեմբերին։ Հա։ Պատմել եմ ինչ եղել է, դուք ինձ խոստացել էիք, որ հետաքննություն է լինելու ու պատժվելու են։ Այն օֆիցերները, ովքեր թողը փախել են երևի։ Պատերազմի ժամանակ, անհայտ բան։ Հա, ով թողը փախել է, հիմա համ մեդալ ունի, համ մի հատ էլ բարձր աստեղ։ Ու այդ երեխուց մինչև այսօր նորություն չկա։ Հավանաբար ինքը գերի է։ Դե գիտեք, հաստատված Փաստով, հա, ես հաստատված գերիների Աստծուն պրոստ խնդրում եմ, որ գոնե գերի լինի, որ սաղ լինի։ Հիմա կարևոր հարց է, էլի, այդ երեխան չկա։ Մենք տեղյակ չենք իրանցից։ Հակոբյան Հակոբ Խաչիկ է, ինքը Սևանի բնակիչ է։ Հակոբյան Հակոբ հա, Խաչիկ։ Մենք սենց խաղաղության ենք գնում ուժեղ, բայց մենք գերի ունենք ընդե։ Ես գերի ունեմ։ Եղբայր, ինչ խաղաղություն։ Տեսեք, բա ինչ անենք։ Չգնանք խաղաղություն։ Գնանք իրան, գնանք, պարտադիր գնանք, բայց գերի հարգելիս, տեսեք, հասկանում եմ, բայց հենց ես միշտ մեր հարգելի անհետ կորած զինվորների հարազատների հետ հանդիպելու ժամանակ ասում եմ, մենք ներողություն խնդրելով, որ մենք մինչև մի չենք կարողացել այդ խնդիրը, ձեզնից էլ եմ ներողություն խնդրում։ Դուք 21 թվին էլ ասեցիք 2 ամիս գերիները թող սպասեն, թող մեզ սպասեցին, 6 տարի անցավ այդ երկու։ Բայց ամենօրյա աշխատանք է տեղի ունենում, ամենօրյա աշխատանք է տեղի ունենում։ Իրանց մենակ թողող, այդ օրը գցող այդ օֆիցերները, այդ արդեն դուք ինձ խոստացել էիք։ Ինչ եմ խոստացել, ինչ եմ որ պատժվելու են։ Եղբայր, ես բայց զվանի են ստացել ու մեդալ։ Եղբայր, ես չէի կարող խոստանա, որ էս ինչ մարդ, մի րոպե, սպաս, մի րոպե, մի րոպե, ես չէի կարող խոստանա, որ էս ինչ մարդը պատժվելու է։ Ես խոստացել եմ, որ եթե որևէ մեկը որևէ հանցանք ա գործել, կպատժվի։ Եվ այդ քննություն ա լինելու, բայց այդ քննությանը պետք է այդ զինվորներն էլ կանչվեն։ Ոչ մեկ չի կանչվել, այսինքն քննություն չի եղել։ Ոնց պատժվեն։ Բացառված է քննություն եղել։ Բայց զինվորները ով բացառված է այդ հարցով, այդ երեխու հարցով։ Ոչ մի բան չի եղել, ոչ ծնողները, ոչ մեկս տեղյակ չենք։ Ուստի չեմ կարող հարմարվեմ։ Ոչ մեկս էլ հաստատուն խաղաղություն, բայց ընդ գերի ունենք։ Էդի բա ինչ անենք։ Ինչ անենք, պատերազմ անենք։ Չէ։ Բա ինչ անենք։ Ուրեմն հաստատուն չի խաղաղություն։ Չէ, մի րոպե, բա ինչ անենք։ Հաստատուն չի ուրեմն, չէ՞։ Չէ, եթե սխալ եմ ասում, ուղղ է։ Ես ուրիշ բան եմ ասում, ու հետո չեք ասում, այդ գերիներին գոնե ճան։ Ուրեմն լսեք, ես չգիտեմ ընդ շփումը։ Պաշտոնապես։